Միտազե դավամես խեշոլ ես կոչես մծխավրը բլբ շորիս ռոմելից պիզիկ ուրդապերիս բերաբաշի գադայիզարդա։ Սամի նոմրիս մծխավրը բլբի մեզոբելս միտիս ու կանոնո միտույս է բաշի ադանաշահուլաբեն Մեսխիշուլիս մծխորաբլեմի մեզոբելս էզոս պարդիս ուկանանադ միտ ացեպաշի ադանաշավուլ է բեն քրոնիկա վիտարեպաս ադգիլ զեգայեցնով, չույնս գադամղեպ ջգուպտան սավուբրիսաս ադգիլ ուբրիվ բիացխադեպենրով իրեպաշից կադայիզարդա, մոսախլովան պակտան դակավշիրեպիտ սամարդլեպրիվի դավա ուղէ դայիցխոն։ Հաշավիտան է, սա սամարդլոս չմոգարգով այլատքոյմ խարեզի է, Չյան ռո ամ կալբատոնս խելի մողուծ էր էտ, այմ խել մոծ էրիտ արիս, իկ տեկստի արիս շեցում, չյան իվարավուտիտ, բարաս խոարությի չյան արբին ախավջեր։ Չյանս գադամգեպ ջգուպտան սավուրիսաս մոսախլովբա ասև է ամբոպսրոմ միցիս մեպ ատրոնիս կալիշուլս, թյած զինձի բած է մոտգոյպիտ խել մոցերեպիս շոգրովեպիս պակ ծուարգոպս տա ամբոպսրոմ, մեզովլեպիս պրոտեստի պրովոկացիա դա գամիրնուլիք մետեպա։ Դա դա էլ ու դու սասամարդուլ, սասամարդուլ կատաց խադեպա, չեմի իկնեմա, դու արիկնեմա, չեմի դա մե, մերի աշի, իյուստիցի աշի, վել գանմակ դամտքից է բուլի, վերամին ու վերապերս ու էրծամարդվես, ռոգործ չեմ բինաս ու Հեզ է մեսխիշուլիս Սամի նոմրիս մծխորաբլեմ մարուստավի սակալքոս Սամարդոլս պերու է գանգոպիլ է բաս մի մարդես, ադգիլովրույով բի գամուծիևիս գաճի անուր է բազի սավոբրով են, դամիս դա չկար է բասի տխովեն։ Համիզնիթաց էզոշի վիլապարակետ իմիզնիթ վարդ մոսուլեպի գավիգոտ գամուծիպա սադարի գաչերեբուլի, համիզնիթարի սարտոտ չեպերխեբուլի է, սարտոտ ակտի ուրովս, սարտոտ իձի էբեն թուարա, ու բրոտ մագիս տավոբազի վարդ մոսուլեպի։ Սակալքո Սամարդոլս իրոլ գան օպիլեպաշի ադգիլոբրիոբի օրշաբատ տխես դայի բարես, դուրգոր գագրզալ դեպա Սամեզոբլո դավա քրոնիկա մովլենեպիս գանույթարեպաս թուալց միադևնեպս